թագավորած King David Դավիթ had a թագավորի number of մասին children. ուներ մի շարք The երեխաներ third born son of King David is called Absalom. երրորդ որդին որ ծնվել էր Դավթի համար անունը Աբիսողոմ էր 2 Samuel chapter 3, երկրորդ թագավորած 13-րդ գլուխ verses 2 and 3. երկրորդ եւ երրորդ համարները եւ Ամնոնը նեղվում էր մինչեւ որ իր քույր Թամարի պատճառով հիվանդացավ որովհետեւ նա կույս էր եւ դժվար էր երևում Ամնոնի աչքերին նրան մի բան անել բայց Ամնոնը մի ընկեր ուներ եւ նրա անունը Հովնադաբ էր Դավթի եղբայր Սաամայի որդի եւ Հովնադաբը մի շատ խելոք մարդ էր Okay, so there's many other sons and our sisters and brothers. There are many other brothers and sisters. Ուրեմն ես ճիշտ եմ ասում Not get it? No, sorry Հա, երրորդը It just says that Absalom. okay, այդ ներողություն, սխալ խոսք էի։ No, երկրորդ թագավորած, երրորդ գլուխ, երրորդ խոսքերը եւ Քեբրոնում Դավթին որդիներ ծնվեցին եւ նրա անդրանիկներ Ամնոնը, Հեզրելացի Ակինոամից եւ նրա երկրորդը Կարմելացի Քիլաբն էր եւ երրորդը Գեսուրի թագավորի Թոլեմի աղջիկ Մաաքայի որդի Աբիսողոմն էր։ So Absalom's the third born. Ուրեմն Աբիսողոմը երրորդն էր, երրորդ որդին էր։ David had many wives. Դավիթը շատ կանայք David ուներ։ had many sons and daughters. Դավիթը շատ որդիներ ու So աղջիկներ Absalom ուներ։ had many brothers and sisters. Այսպիսով Աբիսողոմը շատ քույր եղբայրներ ուներ։ 2 Samuel Երկրորդ թագավորած 13 verse 1 13-րդ գլուխ and then verse 14. առաջի խոսքը հետո 14-րդ խոսքը կկարդանք եւ սրանից հետո եղավ որ Դավթի որդի Աբիսողոմը մի գեղեցիկ քույր ուներ անունը Թամար եւ Դավթի որդի Ամնոնը սիրեց նրան սա առաջի խոսքն էր հիմա 14-րդը բայց նա չուզեց նրա ձայնին լսել եւ բռնեց նրան եւ բռնաբարեց նրան եւ պարկեց նրա հետ Okay. Amnon Ամնոնը was the firstborn son. առաջի տղան էր And so he անդրանիկն would էր be the successor to David. Այսինքն ինքը պետք է Դավթին հաջորդողը լիներ And Absalom, being the third born son, իսկ Աբիսողոմը լինելով երրորդը was not likely to become king. Հավանական չէր որ նա պետք է երբևէ թագավոր դառնար Ammon's actions, raping, Ամնոնի գործողությունները upsets քրոջը Absalom. քրոջը բռնության ենթարկելը վշտացրեց He feels Աբիսողոմին he should be protecting his little sister. նա զգաց որ ինքը պետք է իր փոքր քրոջը պաշտպանի But also, maybe he wanted to get rid of somebody who's ahead of him to succeed the throne. բայց բացի դրանից կարող է նա զգում է նա միտք ուներ ազատվել այն մեկից որ իրանից առաջ է եւ նրա տեղը գրավել 2 Samuel chapter 13. երկրորդ թագավորած 13-րդ գլուխ 28 եւ 29-րդ խոսքերը Եվ Աբիսողոմը հրամայեց իր երիտասարդներին ասելով. Մտիկ արեք, երբ որ Ամնոնի սիրտը գինիով զվարթանա, եւ ես ձեզ ասեմ զարկեք Ամնոնին, մերցրեք նրան։ Մի վախեցեք, չէ՞ որ ես եմ ձեզ հրամայում։ Զորացեք եւ քաջասիրտ եղեք։ Եվ Աբիսողոմի երիտասարդներն արին Ամնոնին, ինչպես որ Աբիսողոմը հրամայել էր, եւ թագավորի որդիքը վեր կացան, հեծան ամեն մարդ իր ջորին եւ փախան։ And so Absalom Այսպիսով Աբիսողոմը flees and goes to his grandparents. փախչում է գնում է իր տատիկ պապիկի մոտ And his dad has a response to this. եւ նրա հայրը սրան արձագանքում է Verse 37 and 39. 37 And 39. 2 Samuel 13, 37, 39. Նորից նույն գլուխը 13-րդ գլուխ 37-ից 39 խոսքերը եւ Աբիսողոմը փախավ եւ գնաց Գեսուրի թագավոր Ամիհուդի որդի Թոլմիի մոտ եւ Դավիթը սուք արեց իր որդիի մասին ամեն օր բայց Աբիսողոմը փախավ եւ գնաց Գեսուր եւ այնտեղ 3 տարի մնաց եւ Դավիթ թագավորը փափագում էր դուրս գնալ Աբիսողոմի մոտ որովհետեւ մխիթարվել էր մեռնող Ամնոնի վրա David was initially mad. Սկզբից Դավիթը գրվել էր, He բարկացել mourned էր։ the loss of his son. Նա իր որդու կորուստը And ողբաց, now he wants peace in the family. He wants to be մխիթարվեց, հիմա reconciled. արդեն ուզում է, որ վերականգնվի իր ընտանիքում խաղաղությունը։ But nothing happens. Բայց ոչինչ չի պատահում։ Absalom does not come back. Աբիսողոմը չի And վերադառնում։ eventually David says, enough is enough.
Եվ ի վերջո Դավիթն ասում է բավական է արդեն, And so David begins to initiate reconciliation. ու Դավիթը ինքն է ձեռնմուխ լինում հաշտվելու Աբիսողոմի հետ, ինքն է նախաձեռնում։ 14-րդ գլուխ, երկրորդ թագավորաց 21-ից 23 խոսքերը։ Եվ թագավորն ասեց Հովաբին. ահա այս բանը արի, ուրեմն գնա ետ դարձրու Աբիսողոմ պատանիին։ Եվ Հովաբն ընկավ իր երեսի վրա գետնին ու եւ երկրպագեց եւ օրհնեց թագավորին։ Եվ Հովաբն ասաց. այսօր իմացավ քո ծառան, որ շնորհք եմ գտել քո աչքի առաջին, ով Տերի մարքա, որ թագավորն իր ծառայի խոսքը կատարեց։ Եվ Հովաբը վեր կացավ գնաց Գեսուր եւ Աբիսողոմին բերավ Երուսաղեմ։ So David sends Joab to go find his son Այսպիսով Դավիթը ուղարկում է Հովաբին, որ գնա գտնի իր and որդուն bring Absalom back to the city, to եւ Jerusalem. եւ հետ բերի Աբիսողոմին Երուսաղեմ։ However, Ինչևէ, David will not give Absalom visiting rights to the palace. ինչևէ Դավիթը Աբիսողոմին պալատ այցելելու իրավունքը չէր տա։ So you're back in the city, Ուրեմն ինքը վերադարձել but է we're not going to be քաղաք, close to each other. բայց իրավունք չունի մոտենա պալատին եւ Verse ընտանիքին։ 24. 24-րդ խոսքը։ Եվ թագավորն ասեց. թող նա դառնա իր տունը եւ իմ երեսը չտեսնի։ Եվ Աբիսողոմը դարձավ իր տունը եւ թագավորի երեսը չտեսավ։ Absalom has some feelings at this point, Այս ժամանակ Աբիսողոմն էլ որոշակի զգացումներ ուներ։ and the scriptures tell us what it is. Եվ Սուրբ Գիրքը ասում է, թե այդ զգացումները որոնք էին։ 28 to 31. 28-ից 31-ը։ Եվ Աբիսողոմը մնաց Երուսաղեմ ամբողջ 2 տարի եւ թագավորի երեսը չտեսավ։ Եվ Աբիսողոմը մարդ ուղարկեց Հովաբին, որ նրան ուղարկի թագավորի մոտ, բայց նա չուզեց նրան մոտ գնալ։ Եվ նա երկրորդ անգամ եւս ուղարկեց եւ նա չուզեց գալ։ Եվ ասեց իր ծառաներին. տեսեք Հովաբի արտը, որ իմ ձեռքին է, եւ նա այնտեղ գարի ունի, գնացեք կրակով այրեցեք այն, եւ Աբիսողոմի ծառաները արտը կրակով այրեցին։ Go to 32. Մինչև 32-ը։ Եվ վեր կացավ Հովաբը եւ գնաց Աբիսողոմի մոտ տունը եւ ասեց նրան. ինչու համար են քո ծառաները իմ արտը կրակով այրել։ Եվ Աբիսողոմն ասեց Հովաբին. ահա քեզ մոտ մարդ ուղարկեցի ասելով այստեղ եկ, որ քեզ թագավորի մոտ ուղարկեմ, որ ասես թե ես ինչու համար Գեսուրից եկա։ Ինձ համար լավ կլիներ որ դեռ այնտեղ լինեի եւ թող թագավորի երեսը տեսնեմ եւ եթե ինձ վրա հանցանք կա այն ժամանակ ինձ մերցրու։ So we have David bringing his son back, Ուրեմն տեսնեք, որ Դավիթը իր որդուն but not վերադարձրեց, seeing him. բայց չի The տեսնում son նրան։ is now angry Հիմա after 2 որդին years, 2 տարի հետո բարկացել է and so he begins to maneuver and manipulate եւ սկսում է մանիպուլյացիա անել, մանյովրներ to անել, get an entry into the king. որպեսզի մուտքի իրավունք ձեռք բերի թագավորի մոտ։ Verse 33. 33-րդ խոսքը։ Եվ Հովաբը գնաց թագավորի մոտ եւ նրան պատմեց եւ նա կանչեց Աբիսողոմին եւ նա եկավ թագավորի մոտ եւ երկրպագեց նրան մինչեւ գետինը թագավորի առաջին եւ թագավորը համբուրեց Աբիսողոմին։ So they kiss. That's a reconciliation sign. Համբույրը հաշտության նշան է։ It's now Absalom's turn to respond, Հիմա արդեն Աբիսողոմի հերթն է, որ արձագանքի։ and he handles it badly. Եվ նա դա շատ վատ He է has անում։ an offense. Նա վիրավորանք ունի իր Things ներսում։ are not right in his heart. Նրա սրտում ճիշտ չի ինչ որ կա։ Chapter 15, 15-րդ գլուխ, երկրորդ թագավոր։ verses 4 to 6. 4-ից 6-րդ համարները։ Եվ Աբիսողոմն ասում էր. Երանի թե ինձ դատավոր դնեին այս երկրում, եւ ինձ մոտ գար ամեն ով վեճ ու դատ ունենար, եւ ես կարդարացնեի նրան։ Եվ երբ որ մի մարդ նրան մոտենում էր նրան երկրպագելու, նա իր ձեռքը մեկնում էր եւ նրան բռնում ու համբուրում էր նրան։ Եվ Աբիսողոմն այսպես էր անում բոլոր Իսրայելին, որ դատվելու համար գալիս էին թագավորի մոտ, եւ Աբիսողոմը գողացավ Իսրայելի մարդկանց սրտերը։ He says, if I were doing this, I would offer them justice. Նա ասում է, եթե ես լինեի դատավոր, ես հաստատ արդարություն նրանց կտայի։ As if King David was not doing his job right and was not offering them justice. Տպավորությունը այնպեսին էր, ոնց որ Դավիթ թագավորը իր գործը ճիշտ չի անում եւ արդարությամբ չի վարվում Now the մարդկանց։ spirit of Absalom is beginning to operate. Այստեղ տեսնում ենք, որ Աբիսողոմի ոգին սկսում We է have գործել։ no idea if David is aware of what is happening.
We don't know if David is aware of what is happening. Չգիտենք, արդյոք Դավիթը տեղյակ էր, թե ինչ է կատարվում այստեղ։ But even if he is aware, Բայց անգամ եթե he տեղյակ doesn't էր deal with լիներ, it. ինքը չէր լուծում It այդ simmers հարցը։ for years Սա տևում է տարիներ։ and then begins to boil. Հետո սկսում է եռալ արդեն։ Chapter 15, 15-րդ գլուխ, verse 7, 10, 7-րդ խոսքը, 10-ը եւ 12-ը։ 7-րդ խոսքը եւ 40 տարի անցնելուց հետո եղավ որ Աբիսողոմն ասեց թագավորին. թող գնամ իմ ուխտերը կատարեմ Քեբրոնում, որ արել եմ Տիրոջ համար։ 10-րդ խոսքը եւ Աբիսողոմը լրտեսներ ուղարկեց Իսրայելի բոլոր ցեղերին ասելով. երբ որ փողի ձայնը լսեք, ասեցեք Աբիսողոմ թագավոր եկավ Քեբրոնում։ yeah, 12. Եվ 12-րդ խոսքը. եւ Աբիսողոմը զոհեր զոհելիս մարդ ուղարկեց Դավթի խորհրդակից Գեղոնացի Աքիթոփելին եւ բերավ նրան քաղաք Գեղոնիցը եւ դավաճանությունը զորացավ եւ ժողովուրդը գնալով շատանում էր Աբիսողոմի հետ։ Absalom is creating a camp of people Աբիսողոմը մարդկանց ճամբար էր who are հավաքում, for him որոնք իր against կողմնակիցներն his էին father. եւ նրա հոր And հակառակորդները։ so now we have, in Israel, we have two camps, David's camp and Absalom's camp. Ու հիմա Իսրայելում արդեն երկու ճամբար կար՝ Դավթի ճամբարը եւ Աբիսողոմի ճամբարը։ And David gets sucked back into the situation, Եվ Դավիթը այս իրավիճակում հետ է քաշվում։ verses 13 and 14. 13-14-րդ խոսքերը եւ մի լրաբեր եկավ Դավթի մոտ ասելով. Իսրայելի մարդկանց սիրտը Աբիսողոմի հետ է եւ Դավիթն ասեց իր բոլոր ծառաներին, որ իր հետ Երուսաղեմումն էին. վեր կացեք ու փախչենք, որովհետեւ մեզ համար ազատություն չի լինի Աբիսողոմի երեսից։ Շտապեցեք գնալու, միգուցե նա շուտով մեզ հասնի եւ մեզ վրա չարիք բերի եւ քաղաքը զարկի սրի բերանով։ All Israel has joined Absalom Ամբողջ Իսրայելը միացել էր in a Աբիսողոմին, conspiracy against David. որ դավադրություն կազմակերպեին Դավթի The հանդեպ։ spirit is active. Ոգին շատ ակտիվ է։ David's trust in the Lord that he serves, not in the politics of the situation. Դավիթը ամբողջությամբ իր վստահությունը Տիրոջ մեջ է դրել, թե իր քաղաքական գործունեության մեջ, թե ծառայության մեջ։ Okay, verse 25, 26. 25 եւ 26-րդ խոսքերը։ Եվ թագավորն ասեց Սադովկին. Աստծո տապանակը ետ դարձրու քաղաքը, եթե ես շնորհք եմ գտել Տիրոջ աչքի առաջին, նա ինձ հետ կդարձնի եւ ինձ տեսնել կտա իրեն եւ իր բնակարանը, բայց եթե նա այսպես ասի, թե ես քեզ չեմ հավանում, ահա ես թող ինձ անի ինչպես որ հաճելի է իր աչքին։ If he's through with me, Եթե Տերը ինձ հաճել է, if the Lord sees fit. So Եթե- David's relying on God. Այսպես այս խոսքերից տեսնում ենք, որ իրականում Դավիթը Աստծո վրա է հենվում, Աստծուն է Here's վստահում։ what's going through David's mind. Ահա թե ինչ էր Դավթի մտքում կատարվում։ Saul was king. Սավուղը թագավոր էր, And while Saul was ruling as king, եւ մինչ Սավուղը իշխում էր որպես թագավոր, David was appointed as king Դավիթը նշանակվեց որպես թագավոր and lived for years as the next king եւ սпасեց տարիներ մինչեւ որ հաջորդ թագավորը and he's thinking at this point եւ այդ րոպեին ինքը մտածում է Saul was king and I was appointed to be the next king. Մինչ Սավուղը թագավոր էր, ես այդ ժամանակ արդեն նշանակվեցի Now որպես I'm hաջորդ king. թագավոր։ Հիմա ես եմ թագավոր։ Maybe Absalom is being appointed as king. Գուցե հիմա էլ Աբիսողոմն է նշանակվում որպես հաջորդ թագավոր։ History repeating itself. Պատմությունը կրկնվում է։ So that's why he's saying if God sees fit. Այս պատճառով է որ ասում է եթե Աստված կամենա։ So the real king Իրական թագավորը vacates the capital city, leaves Jerusalem. թողնում է մայրաքաղաքը, հեռանում է Երուսաղեմից։ The man who wants to be king, Absalom, Այն մարդը Աբիսողոմը, որը ուզում է դառնալ թագավոր, enters the city. մտնում է քաղաք։ 2 Samuel 15:37. Երկրորդ թագավորաց 15:37 Եվ Դավթի բարեկամ Քուսին եկավ քաղաք եւ Աբիսողոմը եկավ Երուսաղեմ։ And then the offense begins to spread. The offense begins to spread. Եվ վիրավորանքը սկսում է Others are տարածվել։ becoming involved. Ուրիշներն էլ են սրա մեջ ներգրավում։ In fact, a relative of the former king becomes involved.
նախկին արքայի բարեկամներն են ներգրավում այս ամենի մեջ։ Verses 5 to 8, chapter 16. 16-րդ գլուխ 5-ից 8-րդ խոսքերը։ Եվ Դավիթ թագավորը եկավ մինչև Բավուրիմ, եւ ահա այնտեղից մի մարդ դուրս եկավ Սավուղի ազգականներից, անունը Սեմեի Գորայի որդին։ Դուրս գալով անիծում էր եւ քարեր էր գցում Դավթին եւ Դավիթ թագավորի բոլոր ծառաներին եւ բոլոր ժողովուրդն ու բոլոր զորավորները նրա աջ եւ նրա ձախ կողմին էին։ Եվ Սեմեին այսպես էր ասում իր անեծքումը. դուրս եկ, ով արյունահեղ մարդ, ով անօրեն մարդ։ David handles that confrontation like a king. Դավիթը այս դիմադրությանը արքայավայել է մոտենում։ Meanwhile, there are more people gathering around Absalom. Այդ նույն ժամանակահատվածում ավելի շատ մարդիկ հավաքվում են Աբիսողոմի շուրջ։ Chapter 17, 17-րդ գլուխ verses 1, 2, 4, and 14. առաջին, երկրորդ, 4-րդ եւ 14-րդ խոսքերը։ Եվ Աքիթոփելն ասաց Աբիսողոմին. թող 12,000 մարդ ընտրեմ եւ վեր կենամ այս գիշեր Դավթին հալածեմ, եւ ես կհարցակվեմ նրա վրա, քանի որ նա հոգնած է եւ ձեռքերը թուլացած է, եւ նրան կվախեցնեմ եւ նրա հետ եղող բոլոր ժողովուրդը կփախչի, եւ ես կզարկեմ մենակ թագավորին։ 4 and 14. 4-րդ խոսքը։ Եվ այս խոսքը ուղիղ երևեցավ Աբիսողոմի աչքին եւ Իսրայելի բոլոր ծերերի աչքին։ Եվ 14-րդ խոսքը։ Եվ Աբիսողոմը եւ Իսրայելի բոլոր մարդիկն ասեցին. Արաքացի Քուսիին խորհուրդը լավ է, քան թե Աքիթոփելի խորհուրդը։ Եվ Տերը հրամայել էր, որ Աքիթոփելի լավ խորհուրդը ծրվի, որպեսզի Տերը Աբիսողոմի վրա չարիք բերի։ Well, David reacts to this. Հիմա Դավիթը պետք է արձագանք ցույց տա Chapter սրան։ 18, 5 to 7. 18-րդ գլուխ 5-ից 7-րդ խոսքերը։ Եվ թագավորը պատվիրեց Հովաբին, Աբեսայի եւ Էթին ասելով. խնայեցեք ինձ համար Աբիսողոմ պատանիին, եւ բոլոր զորքը լսեց, որ թագավորը զորապետներին Աբիսողոմի մասին պատվեր էր տալիս։ Եվ ժողովուրդը դուրս 5 to 7. Եվ բոլոր ժողովուրդը դուրս եկավ դաշտը Իսրայելին դիմավորելու, եւ պատերազմը եղավ Եփրեմի անտառումը, եւ այնտեղ կտրվեցավ Իսրայելի զորքը Դավթի ծառաների առաջին, եւ այնտեղ շատ մեծ կոտորած եղավ, եւ այն օրը 20,000 հոգի։ Եւ Things are not going well for Absalom's crew. Ուրեմն Աբիսողոմի թիմի համար սկսեցին դժվարություններ, ամեն ինչ այնքան էլ հարթ չէր։ And if you know the story, Եթե պատմությունը during the գիտեք, battle, պատերազմի Absalom ընթացքում comes unexpectedly upon some of David's men. Աբիսողոմը անսպասելիորեն հայտնվում է Դավթի He մարդկանցից tries to ոմանց առաջ, escape, փորձում է փախչել, and as he's riding away, եւ երբ այդ փախուստի ճանապարհին է, he rides underneath a large oak tree, մի մեծ կաղնու ծառի մոտով պիտի անցնի, ասենց տակով անցնի, and his neck got caught in the tree, and the mule kept going. եւ վզից ճյուղը մնում է այստեղ, վզին պահում է ծառը ու ձին գնում է։ Okay, 2 Samuel 18, 14 to 15. 18-րդ գլուխ 14-15 The lead general in David's army has a response. Yep, 2 18, 14 and 15. 14-15-րդ համարն է։ Եվ Հովաբն ասաց. ես այսպես չեմ սպասի քո առաջին, եւ իր ձեռքը 3 գեղարդ վեր առավ եւ կողեց Աբիսողոմի սիրտը, քանի որ նա տակավին կենթանի էր կաղնիի մեջ, եւ Հովաբի զինակիրներից 10 երիտասարդներ շրջապատեցին եւ զարկեցին Աբիսողոմին եւ մերձրին նրան։ 19 and 20. 19 ու 20-ն էլ։ Եվ Սադովկի որդի Աքիմասն ասաց. թող վազեմ ու թագավորին ավետիք տամ, որովհետև Տերը նրան իրավունք արավ իր թշնամիների ձեռքիցը։ Եվ Հովաբն ասեց նրան. դու այսօր ավետիքի մարդ չես, այլ մի ուրիշ օր ավետիք կտանես, եւ այսօր ավետիք պիտի չտանես, որովհետև թագավորի որդին մեռած է։ David asks how his son is. Դավիթը հարցնում է, թե ինչպես է իր որդին։ And here's the answer, verses 32, 33. 32-33 համարներում ահա պատասխանը։
Եվ թագավորն ասաց Քուսին, Աբիսողոմ պատանին ողջ է, եւ Քուսին ասեց, այդ պատանի նման դառնան իմ տեր թագավորի թշնամիները եւ բոլոր ճարիքի համար քեզ վրա վեր կենողները։ Եվ թագավորը խռովեցավ ու վեր գնաց դռան վերնատունը եւ լաց եղավ եւ այսպես էր ասում գնալով. Որդիս Աբիսողոմ, որդիս Աբիսողոմ, երանի թե ես մեռնեի քեզ տեղ, ով Աբիսողոմ, որդիս։ This really upset David. Սա շատ վշտացրեց իրականում Դավթին։ Sometime you can read Psalm 3, verses 1 to 8. Երբեմն Սաղմոս 3-ը 1-ից 8 խոսքերը կարդալով Where David expresses his heart about this. տեսնում ենք թե ինչպես է Դավիթը այս ամենի մասին իր So, սրտում արտահայտվում, իր The սիրտը whole արտահայտվում։ story is Absalom becomes rebellious. Պատմությունը ընդհանուր էս էր, որ Աբիսողոմը ապստամբեց, Absalom becomes disloyal to the one that God has placed in authority over him. եւ Աբիսողոմը անհավատարիմ գտնվեց այն մեկի հանդեպ, ում Աստված դրել էր իր գլխին The որպես rebellion իշխանություն։ spreads among the people, Նրա ապստամբությունը տարածվեց ժողովրդի մեջ, causing disloyalty to the authority. որ պատճառ էր դառնում այդ մարդիկ իրենք էլ անհավատարիմ դառնային։ Disloyalty to David, who is the leader and the prophetic voice. Անհավատարմություն Դավթին, որը առաջնորդն էր եւ մարգարեական ձայնն էր։ So, like Jezebel, this is an issue of authority, submission. Հեզաբելի նման սա էլ հարցը ստեղ հնազանդությունն է եւ անհավատարմությունը։ Okay, so here's how this spirit works. Ահա թե այս ոգին ինչպես է գործում։ Number 1, Համար առաջին there's 12 stages. 12 կետ ունենք։ First stage is an independent spirit. Առաջինը անկախ հոգին է, անկախ ոգին։ Feeling of independence emerges when the person no longer wants to serve the current leader. Այդ անկախ լինելու ոգին երևում է, երբ մարդը օրինակ չի ուզում իր լիդերին հնազանդ լինել ծառայության This մեջ։ independence will arise Այս անկախությունը բարձրանում է մարդու մեջ, because the person is seeking recognition, որովհետև այդ մարդը փնտրում է ճանաչում, ուզում է որ իրեն Ministry, ճանաչեն, ծառայություն, reputation. համբավ։ Second stage, Երկրորդ փուլը self-promotion. ինքն իրեն առաջ տանելը։ This person will work and maneuver and manipulate until they have people who are on their side. Այս ոգով բռնված մարդը կսկսի գործել, մանյովրել, այնպիսի ճանապարհներ գտնել, մինչև իր շուրջը կհավաքի մարդիկ, ովքեր իրեն հետևում են։ It said, Absalom stole the hearts of the people away from his Գրված է, king. որ Աբիսողոմը թագավորի մարդկանց սրտերը գողացավ, դարձրեց իրեն կողմնակից։ Third step, Երրորդ քայլը spiritual pride. հոգևոր հպարտություն։ People began to praise Absalom. Մարդիկ սկսեցին փառաբանել, օրհնել And he Աբիսողոմին, began to believe եւ նա սկսեց հավատալ, that he was more spiritual than the other leaders. որ ինքը ավելի հոգևոր է, քան մնացած առաջնորդները։ I can judge more accurately than my father. Ես կարող եմ ավելի ճիշտ I will դատել, give քան իմ them հայրը։ justice. He Ես is նրանց not. հաստատ ավելի ճիշտ արդարությունը կտամ, քան So հայրս։ this person in spiritual pride Այս մարդը հոգևոր այս հպարտության մեջ believes that they hear God more accurately, հավատում է, որ ինքը Աստծուն ավելի ճիշտ է that լսում, they know better how to help people, որ իրենք ավելի ճիշտ գիտեն ինչպես օգնել that they մարդկանց, have a better understanding of how to run a church, որ իրենք ավելի ճիշտ են հասկանում ինչպես կարելի է եկեղեցին that God has կառավարել, given them a vision for the church, որ Աստված իրենց է տվել տեսիլ եկեղեցու համար, and they're absolutely certain եւ որ իրենք ճիշտ են, that they know how to bring the needed change to the church. եւ հաստատ իրենք գիտեն ինչպես անհրաժեշտ փոփոխությունը բերել եկեղեցուն։ Step number 4, Չորրորդը the person has an offended spirit. Offended. Այդ անձնավորությունը ունենում է միշտ վիրավորված հոգի։ When his gifts and his ideas are not promoted by the leadership, Երբ առաջնորդների կողմից նրա մտքերը եւ նրա պարգևները առաջ չեն տարվում, չեն when խրախուսվում։ David and the elders do not recognize his wonderful gift to the nation, Երբ Դավիթն ու իր թիմակիցները չճանաչեցին իր պարգևը, իր հրաշալի պարգևը ժողովրդի he առաջ, becomes offended. նա վիրավորվեց։ He has an offense. Նա վիրավորանք And then ունի։ he seeks others who are going to agree with his position. Ու
ու այդ ժամանակ ինքը սկսում է փնտրել մարդկանց, ովքեր իրեն հավանություն կտան, իր And հետ that creates կհամաձայնեն։ a camp, Եվ դա ճամբար է սկսում two ձևավորել։ camps in the nation. Մի ազգի մեջ երկու ճամբար։ So Absalom's in the gate, Ուրեմն Աբիսողոմը doing what դարպասների David as king should have been doing, մոտ է անում է այն, ինչ որ and Դավիթ թագավորը պետք է stealing away աներ։ the hearts of the people. Եվ գողանում մարդկանց սրտերը։ So he's offended. Նա վիրավորված է։ Step number 5. 5-րդ։ He gets a critical spirit. Նա դատող հոգի ունի, He քննադատող։ begins to question all the decisions of the leaders. Սկսում է բոլոր առաջնորդների որոշումները And հարցի տակ He տանել, questions openly. Եվ նա դա բացահայտ է So he անում։ undermines the people's trust in the leaders. Այսպիսով մարդկանց վստահությունը հանդեպ իրենց առաջնորդների This critical փչացնում է։ spirit Այս քննադատող ոգին no longer allows this person to receive any spiritual input. այլևս չի թույլ տալիս, որ տվյալ անձնավորությունը որևէ They տեղից հոգևոր will ներդրում sit and listen to ստանա, leaders որտեվ չի լսում էլ and առաջնորդներին։ reject everything they hear. Ինչ է լսում է, անմիջապես They will մերժում է։ look like they're accepting it, Թվում է թե ընդունում են, but really they're բայց taking իրականում information վերցնում են to ինֆորմացիա, twist it որ փոխեն and speak against that եւ խոսեն դրա to դեմ։ get more people to come to their camp and leave the leader's camp. Եվ այդպիսով նպատակն այն է, որ ինչքան հնարավոր շատ մարդ շահի իր So they're կողմը not- եւ առաջնորդների they're not մոտից teachable. հեռանան։ Ուրեմն նրանք սովորող չեն, ընդունակ չեն սովորելու And they're not open to the things of the Lord. եւ Տիրոջ գործերի համար բաց չեն։ When you have this stage, Երբ որ դուք այս փուլի մեջ եք, it will not matter what the leader says. այլևս կապ չունենա թե If the առաջնորդը ինչ leader ասում։ says this, Եթե առաջնորդն ասի սա, they hear this այդ մարդը լսում է այսպես, because they're offended. որովհետեւ վիրավորված է։ You could say black and Դու կարող եք they will ասել hear white սև, իրանք կարող են լսեն because սպիտակ, they're offended. որովհետեւ վիրավորանք կա։ And everything you say Եվ ինչ էլ դուք will ասեք, be used against you. կգործածվի ձեր դեմ, Because when you have an offense, որովհետեւ երբ it's վիրավորանք like կա, Velcro. Everything sticks to it. ճիշտ բան լինի, ասեն սոսինձի նման լինի, քո վրա ինչ որ ասում են կպնում է քեզ։ And everything you hear, Եվ ինչ որ լսում as ես, you twist it, երբ որ փոխում ես, justifies շրջում your ես, position. դրանով արդարացնում ես քո դիրքը, քո վիճակը։ So you become self-deceived. Ուրեմն արդյունքում ինքնախապեյությամբ ես զբաղված, Step ինքդ number քեզ խաբում 6. ես։ 6-րդ You have a քայլը, competitive spirit. ունենում ես մրցակցության ոգի։ He begins to disrupt or misrepresent the decisions and directives of the leaders. Առաջնորդների որոշումները կայացրած սկսում ես սխալ ձևով ներկայացնել, անդադար մրցակցության մեջ։ Now there's an open competition between two different people. Հիմա արդեն երկու տարբեր անձնավորությունների միջև բացահայտ մրցակցություն է գնում։ Number 7. 7-րդը Begins to sow strife and division. Begins to work to bring strife and division. You sow seeds. Այս ոգին սկսում է բաժանում բերել եւ սերմեր է ցանում բաժանության համար։ An Absalom will take his offenses and spread them. Օրինակ Աբիսողոմի իր վիրավորանքը վերցեց ու սկսեց ցփնել, Number 8. ցանել։ 8-րդը You will then see an Absalom accuse the leadership. կտեսնեք Աբիսողոմին, որ կմեղադրի առաջնորդներին, այդ ոգին։ All of the things that the leaders will be accused of Այն բոլոր բաների համար, որոնցով առաջնորդները are կմեղադրվեն, very minor, շատ փոքր բաներ են, insignificant, ոչ not նշանակալից, provable, ապացուցելու ոչ don't ենթակա, amount to anything of importance, իրականում կարևորություն չունեցող բաներ են։ but there's enough of this going on that everybody begins to believe. Բայց անդադար էս ամենը, որ սկսում է շարունակական ընթացք ունենալ, մարդիկ սկսում են հավատալ։ And none of the issues brought up will be provable.
Եվ որևէ մի հարց, որով մեղադրում են լիդերներին, երբեք չի ապացուցվում։ Number 9. 9-րդ Open disloyalty and division. Բացահայտ բաժանություն եւ անհավատարմություն։ Absalom feels that many are following him, so he boldly brings this whole thing into the open. Աբիսողոմը տեսնելով, որ շատերն են իրեն հետևում, համարձակությունով այս ամեն ինչը բացահայտ ցույց է տալիս եւ խոսում է։ And now the people are forced to make a choice between Absalom or Ու David. հիմա մարդիկ արդեն ստիպված են ընտրություն կատարել, կամ Աբիսողոմը կամ Դավիթը։ That happens in churches. Սա եկեղեցիներում էլ կատարվում է։ Number 10. 10-րդը A bold conspiracy begins. Bold. Դավադրություն, շատ համարձակ կերպով դավադրություն է սկսում կազմակերպել։ And the main issue they will always bring up Եվ հիմնական հարցը, որ միշտ նրանք is բարձրացնում են, control. կրկին They have վերահսկողությունն է։ nothing to back up their accusations. Ոչ մի բան չունեն, որով փաստեն It's իրենց always in մեղադրանքը։ minor things, Շատ մանր-մուներ բաներ են, but they've accumulated so many people around them. բայց այնքան շատ մարդ են արդեն դրանցով պղծել And ու they have spoken հավաքել։ about these things so often Ու այնքան հաճախ են այս that բաների for մասին everybody in խոսել, that camp, they're real, they're powerful, they're որ important. այդ ճամբարում գտնվող բոլորի համար, ինչ որ իրանք արդեն ասում են, շատ իրական է, շատ զորավոր է։ Number 11, 11-րդ you get a church split. Եկեղեցին բաժանվում է։ It always leads in a church to two churches. Այս ոգին միշտ եկեղեցին տանում է, հասցնում է մեկ եկեղեցուց երկու եկեղեցի, այսինքն բաժանվում է։ Or the people will leave with the leader, with the Absalom, Կամ մարդիկ այդ Աբիսողոմ լիդերի հետ and it հեռանում են, won't succeed, չեն հաջողվում, and the people just fade into other churches. եւ այդ մարդիկ ուղակի ցրվում են ուրիշ եկեղեցիների մեջ։ And in most cases, Շատ դեպքերում 75 to 80% of those people will not go to any church after 3 years. Այդ բաժանումից հետո 75-ից 80% այդ ժողովուրդը այլևս ոչ մի տեղ էլ չեն գնում, ոչ մի Because they can't եկեղեցի, find a leader that's spiritual enough to lead them. որովհետև նրանք չեն կարողանում գտնել մի առաջնորդի, որը հոգևորապես իրենց կբավարարվի եւ կարողանա հետ առաջնորդել։ Okay. Step number 12. Եվ 12-րդ քայլը God's փուլը, judgment comes on the rebellious people. Աստծո դատաստանը գալիս է ապստամբ մարդկանց վրա։ Because scripture tells you that if the root is evil, the whole tree will be evil. Որովհետև Սուրբ Գիրքն ասում է, եթե արմատը չար է, ամբողջ ծառը չար կլինի So իր every փոխով։ church that splits off in an Absalom situation Ուրեմն ցանկացած եկեղեցի, որը բաժանվում է Աբիսողոմի ոգու ազդեցության պատճառով, will always have roots that are evil, հաստատ միշտ ունենում է արմատ, որը չարի մեջ է, չար արմատ, and will not survive. եւ չի կարող այդ հիմքի վրա ծնված եկեղեցին Because the people գոյատևել։ in the church will not be accountable, not responsible. Որովհետև այդ եկեղեցու մարդիկ երբևիցե հաշվետու չեն լինի, պատասխանատու չեն լինի։ So that's how Absalom works. Ահա թե ինչպես է գործում Աբիսողոմը։ This spirit hurts Այս ոգին because ցավեցնում է, the person it attacks որովհետև այն մարդը, and the որին person ինքը it uses գործածում է is կամ the one հարձակվում է, closest to the leader. լիդերին ամենամոտ մարդն է I լինում had a միշտ։ young man in my church. Ես ունեի մի He երիտասարդ was a մարդ, Bible school student. Աստվածաշնչյան դպրոցի ուսանող էր։ When he joined us, he got baptized in the Holy Spirit, Երբ միացավ մեզ, Սուրբ Հոգով մկրտվեց, and he worked his way through our staff and became worship leader. մեր ծառայողական անձնակազմի մեջ մտավ, դարձավ երկրպագության He came on առաջնորդ, paid staff as my assistant, դարձավ pastor. իմ դարձավ որ հովի օգնական, իմ and օգնականը, this began to happen. եւ այս ամենը սկսեց կատարվել։ I did not see it coming. Ես չէի տեսնում, որ դա But կատարվում է, eventually, բայց արդյունքում while I was overseas in Ukraine, ես Ուկրաինայում էի ծառայում, he walked off with half of my people. նա իմ ժողովրդի կեսի հետ հեռացավ And if եկեղեցուց։ you were to watch those people today, Եվ եթե այսօր այդ մարդկանց most of them are հեռացածներին not նայեք, involved in any church.
Նրանցից մեծ մասը այլևս ոչ մի And եկեղեցի the չի young գնում։ man who did that Իսկ այդ երիտասարդը ով արեց դա, isn't even going to church. ինքը հենց ոչ մի եկեղեցի չի գնում։ So, but the reason this one hurts the most is it's always the person closest to you. Ու պատճառը, որ միշտ դա քեզ ցավ է պատճառում, այն է, որ դա անում է միշտ քեզ ամենամոտ կանգնած And the մեկը։ thing that causes this Absalom to happen Այն բանը, որ պատճառ է դառնում, որ այս Աբիսողոմի ոգին բարձրանա եւ սա լինի, is an offense. And վիրավորանքն it է։ may be a very minor offense, but it's what happens. Գուցե դա լինի շատ փոքր մի վիրավորանք, բայց պատճառը հենց այդ An վիրավորանքն է։ offense that leads to unforgiveness, Վիրավորանքը տանում է bitterness, դեպի չներելուն, hatred, դառնությանը, ատելությանը, revenge. վրեժ։ Okay. So here's the warnings. Here's what you can do to prevent this. Ահա թե ինչ կարող ենք անել, որ արգելենք, խոչընդոտենք այս։ These are the normal characteristics you will see. Սրանք այն բնական բնութագրումներն են, որ դու կտեսնեք։ Number 1, Առաջին, the person with this spirit is seeking an audience. այս ոգով բռնված մարդը փնտրում է լսարան։ Այսինքն Because our մարդիկ որ story են said կլսեն։ that Absalom would rise early and stand in the gate. Որտեվ Սուրբ Գիրքն ասում է Աբիսողոմը շուտ վեր էր կենում եւ կանգնում էր դարպասների մոտ։ So they're seeking an audience. Ուրեմն նրանք լսարան են Number փնտրում։ 2, Երկրորդը, they will be one of the most loving and kind people նրանք կլինեն ամենասիրող եւ ամենաբարի մարդկանցից and very մեկը, hard to resist. որին շատ դժվար է հակառակվել, դիմադրել։ Number 3, Երրորդը, they will steal the hearts of the people. մարդկանց սրտերը կգողանան։ So all of a sudden, people will become more loyal to this person than to the leader. Կտեսնեք, որ հանկարծ մարդիկ ավելի հավատարիմ են դառնում այս մարդուն, քան իրենց առաջնորդին։ Number 4, Չորրորդը, they're going to tell people, նրանք մարդկանց you կասեն, are really special to me. որ դու շատ հատուկ ես ինձ համար։ You are my friend. Դու իմ ընկերն ես։ This person will spend quality time with you. Այս անձնավորությունը շատ որակյալ ժամանակ You will կանցկացնի feel քեզ like հետ։ they are your confidant. Կզգաս, որ դու նրանց վստահելի մարդն ես։ They're going to butter you up. I don't know. Քեզ կբարձրացնեն այսպես, տեղ կտան։ Number 5, 5-րդը, they will give you special treatment. հատուկ վերաբերմունք կտան ձեզ։ Because everybody likes to be treated special. Բոլորն էլ սիրում են, չէ՞, որ իրենց Everybody wants to առանձնահատուկ feel են special. վերաբերվում։ Բոլորն էլ սիրում են առանձնահատուկ զգալ։ They'll take you for coffee. Օրինակ կհրավիրեն They'll spend սուրճ time in your խմելու, home. տանը ժամանակ կանցկացնեն Maybe ձեզ they'll հետ։ come on a trip with you. Գուցե ճամփորդության ձեզ They'll give you կտանեն միասին։ gifts. Նվերներ կտան։ They're bringing you into their camp. Նրանք քեզ տանում են իրենց ճամբար, Okay, գրավում են։ number 6, 6-րդը, they will make sure that you know that nothing the leader is doing is good enough. նրանք քեզ կվստահեցնեն, որ այն ինչ որ առաջնորդն անում է, բավականաչափ լավ չի անում, լավ չի։ Okay, number 7, they 7-րդը, plant doubt concerning leadership. նրանք միշտ կասկած են սերմանում առաջնորդաբանության վերաբերյալ։ They find faults in the leader. Լիդերի մեջ միշտ սխալներ են փնտրում։ It's never about spiritual qualifications. Դա երբեք հոգևոր որակավորումների հետ գործ It's չունի։ always about minor little issues that really don't matter. Միշտ կպնում են այնպիսի փոքր աննշան բաների, որ իրականում սենց նշանակություն չունեն։ Number 8, 8-րդը, they have a hidden agenda that becomes known. They have a hidden agenda. նրանք միշտ ունեն թաքնված մի օրակարգ ծրագիր, որ հայտնի է դառնում։ Absalom will do things behind your back. Աբիսողոմը միշտ քո մեջքի հետևում And է you won't գործեր see it անում։ until it's strong enough to take you out. Ու դու երբեք դա չես տեսնում մինչև այնքան ժամանակ, որ ինքը բավականաչափ ուժեղ լինի, որ քեզ հեռացնի։ Number 9, 9-րդը, Absalom will tell you what you want to hear. Աբիսողոմը քեզ ասում է այն, ինչ որ դու ուզում ես լսել։ A pastor has to speak the truth in love. Հովիվը
պետք է խոսի ճշմարտությունը սիրով։ Sometimes that truth hurts. Երբեմն այդ ճշմարտությունը ցավեցնում Sometimes է։ it's not what you want to hear. Երբեմն դա այն չի, ինչ որ դու ուզում ես լսել։ Absaloms will always tell you what you want to hear. Բայց Աբիսողոմը միշտ քեզ ասում է այն, ինչ որ դու ուզում ես And you լսել։ won't know you're being deceived. Եվ դու չես էլ հասկանում, որ դու խաբվում ես։ Number 10. 10-րդը։ They will come out into the open Նրանք բացահայտ կգան and cause disloyalty and division. եւ բաժանում եւ բաժանման եւ անհավատարմության պատճառ կդառնան։ Բացահայտ կերպով։ That's the route it goes. Սա այն արմատն է, որը այսինքն սա այստեղ է տանում ես ամեն ինչ, այս ոգին, հանգեցնում ես ամեն ինչ։ By example, in my own church, Ես միշտ իմ սեփական եկեղեցում օրինակ եմ բերում։ there's an attitude that people can have Մի մոտեցում կա, որ մարդիկ կարող են ունենալ, that allows this spirit to grow. որը թույլ է տալիս այս ոգին աճի։ Right? One of the attitudes is, Մոտեցումներից մեկը սա է։ don't worry about me, I can handle it. Մի մտածի, մի անհանգստացի իմ համար, ես գլուխ կհանեմ։ I see what's happening, I can handle it. Ես տեսնում եմ ինչ է կատարվում, ես գլուխ կհանեմ։ And the second thing would be, I'm special to them. Երկրորդ մոտեցումը այս է, որ ես հատուկ եմ իրենց համար։ There's just so many, because it's feeding on your needs, it's feeding on your pride, it's feeding on who Քանի you որ այդ are. ամենը քո ներսի կարիքներն է բավարարում, քո ներսի հպարտությունն է բարձրացնում։ How do you deal with it? Ինչպես սրա հարցերը լուծել։ Number 1, Առաջինը, the leaders need to discern it's there. առաջնորդները պետք է զանազանեն, զգան, որ Աբիսողոմի ոգին կա այդտեղ։ Number 2, Երկրորդը, the leaders need to isolate the Absalom. առաջնորդները պետք է մեկուսացնեն Աբիսողոմին։ If all the people see you still being great friends with the Absalom, Եթե մարդիկ բոլորը տեսնում են, որ դու դեռևս այդ Աբիսողոմի then ոգով they will բռնված think մեկի հետ everything ընկեր is ես, okay. մտածում են ուրեմն ամեն ինչ նորմալ է։ Number 3, Երրորդը, go into protect mode. գնաց կանգնեք պաշտպանության դիրքի մեջ։ Protect the sheep from being bitten or kissed as he was doing in the Պաշտպանեք ձեր հոտը ծեծվելուց կամ համբուրվելուց Աբիսողոմի կողմից։ Okay, number 4, Չորրորդը, stop tolerating their actions. դադարեք համբերել նրանց գործողությունները։ Number 5, Հինգերորդը, don't give them a place in the life of the church. եկեղեցական կյանքում նրանց տեղ մի տվեք։ Աբիսողոմի ոգով David's բռնվածներ։ problem was he brought Absalom back. Դավիթի խնդիրը այն էր, որ նա Աբիսողոմին վերադարձրեց։ Number 6, 6-րդը, judge people by their character. Yeah. մարդկանց դատեք ըստ նրանց բնավորության։ Number 7, 7-րդը, got to mark those who cause division and strife. տեսեք, նշեք Mark them. նրանց վրա այն մարդկանց վրա նշան դրեք, նշեք, ովքեր բաժանություն են In սերմանում։ other words, you're going to have to tell the people that you have an Absalom. Այլ կերպ ասած, պետք է ժողովրդին ասեք, որ մեր մեջ Աբիսողոմ կա։ Number 8, 8-րդը, pray for them. աղոթեք նրանց համար։ And number 9, 9-րդը, don't take any, don't seek vengeance. Don't seek vengeance. Yeah, don't be revengeful. վրեժ մի լուծեք նրանցից։ Մի փնտրեք, սիրտներդ վրեժով մի լցրեք նրանց հանդեպ։ So we had a young pastor and his wife in our church. Մեր եկեղեցում երիտասարդ հովիվ կար They կնոջ had հետ։ graduated from Bible school, taken over a church. Նրանք աստվածաշնչյան դպրոցը ավարտել էին, եկեղեցուն Things didn't quite go right for them. իրանց համար բաներ կար, որ ճիշտ չէր այդքան։ So they came back to us to get healed. Իրանք ուղարկվել էին եկեղեցու կողմից միտեղ ծառայելու, այնտեղ լավ չէր ու հետ եկան մեզ մոտ, որպեսզի It was բժշկվեն, somebody I ծառայեն։ had mentored and discipled. Մեկն էր, որին ես խնամակալություն եմ արել, After աշակերտել a եմ։ few weeks, he came to me and he said, I would love to greet at the door. Մի երկու շաբաթ հետո եկավ, ասաց ես կուզեմ օրինակ եկեղեցու դռանը կանգնեմ եւ ողջունեմ And մարդկանց։ I said, well, let me ask the leaders. I'll pray about it. Ես էլ ասացի, սպասի լիդերներին կհարցնեմ, And կաղոթենք, as քեզ soon as I կասեմ։ prayed about it,
Եվ հենց սկսեցի աղոթել դրա God gave me համար, one word. One word. Աստված ինձ մեկ խոսք ասաց. Absalom. Աբիսողոմ. If I had let him greet at the door, Եթե ես նրան թույլ տայի, որ նա he դռան would մոտ have created ողջուներ, his own camp of my Ինքը- followers, ինքը իմ հետևորդներից իր ճամբարը and I would have կստեղծեր։ lost a lot of my church through him. Եվ ես իմ եկեղեցու մեծ մասը կկորցնեի իր ապաճառով։ So I told him he couldn't greet, Ու ես իրան ասացի, որ չես կարող and he couldn't ողջունել։ preach. Եվ չես And he կարող wasn't going to pray in the prayer lines. ոչ կարող ես քարոզել, ոչ կարող ես աղոթել։ Within 2 weeks, he was gone. 2 շաբաթ հետո ինքը արդեն չկար։ Because it was all about him. Որովհետև His ինքը իր մասին էր leadership. մենակ մտածում։ And he knew best. Ինքը ամենալավը գիտեր։ And he had a vision. Ինքը That's տեսիլք an ուներ։ Absalom. Սա աբիսողոմն է։ So God needs to protect us. Աստված մեզ պետք է պաշտպանի։ Okay, questions?